Նվիրում եմ երկու հատ հրացան ինձ հետևելու համար կամ 200,000 դրամ։ Ասա, ինչա։ 200,000 դրամ։ Ահա, ընտրում ես կամ 200,000 դրամն ա լինելու քոնը, կամ երկու հատ հրացանը։ Կարևոր պայմանը, հետևում ես իմ TikTok-ին, Instagram-ին, Facebook-ին ու YouTube-իս Հովհաննես Տեր Հովհաննիսյան։ Գրում ես կոմենտների մեջ, ընտրեցիր 200,000 դրամը, թե երկու հատ հրացանը։ Եթե հրացանը, գրի որտեղից ես, ով ես դու ու ինչի համար ա քեզ պետք հրացանները։ 15 օրվա մեջ պիտի գտնեմ ում եմ տալու։ Պարտադիր լայք պահպանել ու ուղարկել 3 հոգու վիդեոն։ Մարդկան դե ասում է չունեմ ես TikTok կամ Instagram, ինչ անեմ, բացի ախպերս։ Ուզում ես նստածը տեղը զենք կպցնես կամ 200,000 դրամ, ասում ես չունեմ, համար ունես կարաս բացես սաղ սայթերը, ձևը չգիտես, հենա Լենան է չուներ, տվեց Արմանին, ասեց Արման ջան կբացես, Արմանը բացես։ Ուզում եմ ասեմ, եթե ուզենաս բացես, կարաս ընկերներիդ հարցնես, բացեն։ Ինչի համար ա քեզ պետք, որտեւ էսի միակը չի, ցելի տարի սենց գժական մրցույթներ ենք անելու։ Ռե, ուր ես մեկ է տեսար, ասում է, հա, Արմ ջան, դզմանք տանգե խաղարկեցինք։ Ոչ, Արա, պա, նվերները հետաքրքիր բաներ ա լինելու ժողովուրդ ջան։ Մի հատ գրծրեք կոմենտները, ընտրեմ մի հոգու ում եմ տալիս, սահմանափակենք, եզրափակենք, չէ, առանց սահմանափակելու, սահմանները բացել ենք մեր մոտ ավելի շատ ա ալնելու, էլի խոսքի մեջ եմ ընկե խոսում եմ։ Էլի շատ-շատ լիքը բաներ անենք, բայց մի հատ օգնեք գտնեմ, տենամ ում ինչն եմ տալու ու շարունակենք մյուս մրցույթները։